Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, անպայման կանդրադառնամ հարցերին, բայց մինչ այդ ուզում եմ Հայացք վերլուծական կենտրոնի անունից շնորհակալություն հայտնել այսօրվա մեր բանախոսներին, հետաքրքիր քննարկման համար բոլոր ներկաներին այսօր այստեղ լինելու եւ մեզ հետ այս տոնը, այս ուրախությունը լույս տեսնելու հետ կապված կիսելու համար։ Աշխարհաքաղաքական գրավիտացիան ինձ համար մի քանի հարթությամբ բացահայտում էր բոլոր այն հարցերը, որոնք նշեցիք, այո կային եւ միայն հարավարևելյան Ասիայում չի, որ նման դրվագներ կային, իրողություններ կային, որոնք զարմանք էին առաջացնում, որոնք հարցեր էին առաջացնում, որտեղ ենք եղել 30+ տարիների ընթացքում, ինչու այս ուղղությամբ աշխատանքներ չեն արվել, որքանով էր դա օբյեկտիվ կամ սուբյեկտիվ, բազմաթիվ նման հարցեր կային, բայց ես շատ ավելի գլոբալ եմ, ուզում անդրադառնալ գրքին։ Տեսեք, մենք բոլորս կամա թե ակամա ենթարկվում ենք բնության օրենքներին, մեր կամքից անկախ։ Եվ դրանից դուրս չեն նաև քաղաքականությունն ու միջազգային հարաբերությունները։ Բնության օրենքները կիրառելի են եւ գործում են նաև այստեղ։ Եվ դրանք անհերքելի իրողություններ են, որոնք անտեսելը եւ գլուխը պատին տալը, ինչ որ գեղեցիկ տեքստեր արտաբերելը, իրողություն, իրականություն չի փոխում։ Եվ ամենաակտուալ օրինակով թերևս նույն Հայաստանի արտաքին քաղաքական կուրսի փոփոխության հետ կապված վերջին տարիներին ամենաակտուալ օրվա թեման է դարձել։ Եվ մենք մեր գործընկեր փորձագետները պարբերաբար հարցազրույցների ընթացքում օրինակ ենք բերում եւ կոչ ենք անում նայելու շուրջը, հասկանալու համար այդ չգիտակցված, չհաշվարկված կուրսի փոփոխությունը ինչ հետևանքների կարող է բերել։ Նույն Ուկրաինայի օրինակը ամենաթարմը, ամենաակտուալը, հա։ Բայց այստեղ եթե մի քայլ էլ առաջ գնանք, պիտի պատասխանենք այդ հարցին։ Ինչի օրինակ նույն Ուկրաինան հայտնվեց այս իրավիճակում, ինչի ենք մենք այսօր այս իրավիճակում։ Իսկ պատասխանը կարծում եմ այդ թվում գուցե առաջին հերթին նույն այս բնության օրենքներին, այս անհերքելի իրողություններին դեմ գնալու փորձի մեջ է, չհաշվարկված քաղաքականության մեջ է։ Ինձ համար ու իմ ընկալմամբ աշխարհաքաղաքական գրավիտացիան, պարոն Բեքայանի այս գիրքը առաջին հերթին այս ամենի մասին է։ Հայաստանի օրինակով, Հայաստանի շուրջը, ինչպիսին պիտի լինի Հայաստանի օրինակելի արտաքին քաղաքականությունը, ինչպիսին էր, ինչ խնդիրներ, ինչ բաց թողումներ ունեին։ Տեսեք, խոսում ենք, որ այսօր աշխարհը փոխվում է, այո, փոխվում է, եւ ըստ էության մենք բոլորս ականատեսնենք նոր աշխարհակարգի ծնունդին, եւ եթե հետահայաց նայենք պատմությանը, նման փուլերում մենք որպես պետություն, եթե ունեցել ենք պետություն, որպես ժողովուրդ, որպես կանոն նման ցիկլերից դուրս ենք եկել կորուստներով։ Ցավով պիտի նշեմ, բայց մեզ մոտ չի ստացվել այս փոփոխությունների շղթայից գոնե նեյտրալ վիճակով։ Մենք տվել ենք շատ ցավալի կորուստներ։ Հիմա իրավիճակը նորից դրական ինչ-որ կանխատեսումներ անելու հիմքեր չի տալիս։ Եվ այս գիրքը եւ մեր զրույցները այդ թվում, հա, ժամեր տևող քննարկումները, զրույցները հենց այս շղթայի մասին էին։ Նորանկախ շրջանի հենց սկզբից ինչ է արվել, ինչպես է արվել ուղղություններից յուրաքանչյուրում, ինչ բաց թողումներ ու խնդիրներ են ունեցել։ Գիրքը նաև գուցե շատ հակիրճ, բայց նաև դիպուկ գնահատականն է այսօրվա մեր վիճակի։ Եվ գիրքը, որ ամենակարևորն է ինձ համար, տեսլականն է վաղվա օրվա։ Այո, մենք այսօր ապրում ենք իրավիճակում, երբ հարցականի տակ է անգամ պետություն ունենալ չունենալու հարցը։ Բայց ես հավատում եմ, ես ուզում եմ հավատալ եւ Բեքայանի ներկայացրած տեսլականները էմոցիոնալ հարթության մեջ հենց այդ հույսն են տալիս, որ վաղվա Հայաստանը լինելու է։ Եվ վաղվա Հայաստանի պարագայում ես շատ հուսով եմ, որ արտաքին քաղաքականությունը մշակողների, իրականացնողների համար այս գիրքը խոշորացույցի հետ միասին կլինի այն ուղեցույցը, որը կօգնի ճիշտ հնարավորինս այսպես ճշգրիտ պլանավորել ու իրականացնել արտաքին քաղաքականությունը։ Աշխարհաքաղաքական գրավիտացիան այո շարունակությունն է խոշորացույցի։ Խոշորացույցը գրվեց նորից բավական բարդ պայմաններում, այս վերջին տարիներին դժվար է հեշտ ինչ-որ ժամանակաշրջան գտնել։ 23 թիվն էր եւ գրքի լույս ընծայման օրերն են հենց համընկան Արցախի էթնիկ զտման, հայաստանման այդ վերջին ռազմական գործողությունների հետ, նորից էմոցիոնալ բարդ փուլ էր, դժվար իրավիճակ,
Բայց մենք ունեցանք խոշորացույցը հարևաններին անդրադարձով, նաև Արցախին առանձին անդրադարձով։ Սա արդեն ավելի լայն հայացքն է, ավելի վերևից հայացքն է, ընդգրկող ամբողջ աշխարհը։ Պարոն Մինասյանը նշեց, անդրադարձավ տարածաշրջանի, որտեղ արվել կան հիմքեր լուրջ քաղաքականություն կառուցելու, բայց գործողություններ գրեթե չեն արվել։ Այս օրինակները բազմաթիվ են, բայց այս ուղղությամբ մենք պիտի աշխատենք եւ պիտի գիտակցենք, որ Հայաստանի համար աշխարհում չկան սև խոռոչներ։ Այսինքն աշխատանք պիտի յուրաքանչյուրի հետ կատարվի, բայց կատարվի աշխատանք տրամաբանությամբ հիմնվող այլ նույն օբյեկտիվ պարամետրերի վրա, նույն գրավիտացիայի վրա, որն էլ գրված է այս գրքի հիմքում, այսինքն պետությունները, երկկողմ հարաբերությունները, որոնք ունի Հայաստանը, դրանք նույն հաղթության մեջ չեն եւ չեն կարող լինել։ Պետություններից յուրաքանչյուրը իր ձևով է ձգվում, Հայաստանի ձգողականությունը որքանով որ կա ուրույն է, եւ այս ամենը հաշվի առնելով պիտի կառուցվի մեր քաղաքականությունը։ Անդրադարձա տեսլականներին, ուզում եմ ընդհանրապես մեկ բան ասել տեսլականների հետ կապված։ Ես կարծում եմ, որ լավ մասնագետ լինելը միայն բավարար չէ նման տեսլականներ ունենալու, ձևակերպելու եւ որ ամենակարևորն է հանրայնացման ձևը գտնելու համար։ Այսօրվա այս ազատ անկման փուլում, որ մենք գտնվում ենք, բոլորս ենք էմոցիոնալ։ Ես որպես շատ էմոցիոնալ մարդ կարող եմ իմ համար ասել, շատ դժվար է նման իրավիճակում փորձել օբյեկտիվ գնահատել արկա վիճակը, ավելին նայել ապագային, նայել ու ձևակերպել ինչպիսին պիտի լինի վաղվա Հայաստանը։ Պարոն Բեգյանը արել է այս տաժանակիր աշխատանքը եւ սա նորից կրկնեմ, էմոցիոնալ հաղթության վրա ինձ համար այն հույսի շողն է, որ վաղվա Հայաստանը լինելու է։ Շնորհակալ եմ շատ, պարոն Բեգարյան, ժամանակի ու տարածության մեջ մեր ունեցած այս ճանապարհորդության համար, որովհետև խոշորացույցը աշխարհաքաղաքական գրավիտացիայի հետ միասին փակում է երկկողմ հարաբերությունների, Հայաստանի երկկողմ հարաբերությունների ամբողջ դաշտը։ Այսինքն սա Հայաստանի արտաքին քաղաքականության մասին է սկզբից մինչև վերջ, երկկողմ հարաբերությունների համատեքստում։ Շնորհակալ եմ շատ Աննային Կարապետյան միասին այս ընթացքը, այս ճանապարհը անցնելու համար եւ բոլոր նրանց, բոլոր այն կառույցներին ու անհատներին, առանցում դիրքը պարզապես այսօր չէր լինի մեր սեղանին։ Եվ իսկապես անկեղծորեն խորհուրդ եմ տալիս բոլորին կարդալ, իսվել տպավորություններով, մեզ համար հավատացեք դա շատ կարեւոր է։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն Հերմինե ջան։ Մինչև պարոն Բեկարյանին